Հարգելի կառավարության անդամներ, ողջունում եմ ձեզ, ստացել եմ դիմում նամակներ գիշերօթիկ հաստատությունների, որոնք վերաբերում են գիշերօթիկ հաստատությունների գործնեությանը։ Մասնավորապես դիմել են Դիլիջանի Երևանի, Դիլիջանի կներեք երեխաների խնամքի և պաշտպանության գիշերօթիկ հաստատության անձնակազմը, նաև Գյումրի, Գյումրի օրվա հետ կապված այդ միջոցառումներին, նաև Գյումրու գիշերօթիկ հաստատության աշխատողները մոտեցան, և հարցը հետևյալն է. Տևական ժամանակ ըստ աշխատողների դիմումի քննարկվում է հարցը, որ գիշերօթիկ հաստատությունները պետք է լուծարվեն, փակվեն։ Հարց համար 1. Եթե այդպիսի ընթացք է գնում, ապա ինչ է լինելու երեխաների հետ, ինչ ծրագրեր կան, և հարց երկրորդը, միանգամից ստամ, ինչ է լինելու այն անձնակազմի հետ, որը աշխատում է սույն հաստատություններում, մարդկանց մասին, մարդիկ, ինչ է առհասարակ կառավարությունը այս առումով պլանավորը։ Շնորհակալություն։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախար Զարուհի Բաթոյան։ Շնորհակալություն հարցի համար։ Ասեմ, որ գիշերօթիկների լուծարումը շարունակությունն է այն ծրագրի, որը վաղուց է նախաձեռնվել, և սա իրականում կառավարության քաղաքականության մաս է կազմում երեխաներին ընտանիքների հետ վերամիավորելու, նրանց ընտանիքում ապրելու իրավունքը իրացնելու նպատակով։ Երեխաների դեպքում գործընկեր կազմակերպությունների հետ համատեղ մշակվել են անհատական աջակցման ծրագրեր, և այն խնդիրները, որոնք խոչընդոտում են նրանց ընտանիքում ապրելու իրավունքին, պետք է վերացվեն այս կազմակերպությունների միջոցով, ինչը նշանակում է նյութական աջակցություն, կենցաղային պայմանների բարելավում, այսինքն առաջին հերթին սա պետք է դիտենք որպես հնարավորություն այդ ընտանիքների կենսամակարդակը բարելավելու ուղղությամբ։ Բնականաբար իրականացվել է գնահատում, և բոլոր երեխաների կարիքները և ընտանիքների կարիքները գնահատված են, և միանգամից ասեմ, որ ընտանիք կվերադառնան այն երեխաները, որոնց վերադարձը հնարավոր է, այսինքն ռիսկային չեն համարվում, միանշանակ այս հարցում համոզվելուց հետո միայն։ Ինչ վերաբերում է աշխատակիցներին, ապա արդեն վաղուց կազմված է նաև աշխատանքային խումբ իմ հրամանով, զբաղվածության պետական գործակալությունը զբաղվում է այս հարցով, աշխատակիցների անհատական, ուրեմն, կարիքների գնահատում է իրականացվում, որպեսզի նրանց այլ աշխատանքի տեղավորման հարցերը կարողանանք ապահովել, և այս հարցը ևս մեր ուշադրության կենտրոնում է։ Բայց բնականաբար ուզում եմ նշել, որ մեզ համար առաջնահերթություն է երեխայի ընտանիքում ապրելու իրավունքը, և բացի այդ նշեմ, որ Գյումրիում և Կապանում և Երևանում կստեղծվեն նաև ճգնաժամային կենտրոններ այն երեխաների համար, որոնց վերադարձը հնարավոր չէ այս պահին իրականացնել, կամ ուղղակի այն երեխաների, այն ընտանիքների, ովքեր ունեն հրատապ օգնության կարիք, և այդ պահին ուղղակի հնարավոր չէ նրանց կեցությունը ապահովել ընտանիքում, այսինքն մենք բոլոր քայլերը իրականացնելու ենք, որպեսզի երեխաները ռիսկային պայմաններում չհայտնվեն և հնարավորության դեպքում վերադառնան ընտանիքը։ Նշեմ, որ տրամադրվում է նաև պետության կողմից տարբեր նյութական աջակցություն, այսինքն այս սնունդի, հագուստի պայմանները, որոնք որ ապահովում էին նրանց գիշերօթիկներում ապրելու շրջանում, այս աջակցությունը ևս ապահովել է, այսինքն այս աջակցությունը տրամադրվելու է ոչ թե հաստատությանը, հաստատությունում լինելու պայմանով, այլ այդ երեխաներին, եթե նույնիսկ նրանք վերադառնում են ընտանիք։ Արձագանք։ Շնորհակալություն պատասխանի համար, մի փոքրիկ հարց, իսկ ինչ չափանիշներով են ընտրվել այն կազմակերպությունները, ոնց հասկացա դոնոր։ Հա, կազմակերպությունները ոչ, որոնք ներգրաված են պրոցեսի, կան չափանիշներ, ինչ չափանիշներ են։ Կազմակերպություններից մեկը Հայ օգնության ֆոնդն է, մյուսը World Vision Հայաստան կազմակերպությունը, կան նաև այլ կազմակերպություններ, այս կազմակերպությունները այն ուրեմն կառույցներն են, որոնք տարիներ շարունակ աշխատել են այս ոլորտում և նախարարության հետ համագործակցության փորձ ունեն, և ընտանիքների աջակցության ծրագրերով են ուրեմն հայտնի այս սկզբունքով։